Anahit Engibaryan. No attorneys to play my case. No objects to send me into outer space. Send my fingers. I'll be joined with drums and gold. But then I gonna help me now. I'm trouble. Yeah, I'm trouble now. I'm trouble, yeah. I just take my time. I'm trouble. Yeah, trouble now. I'm trouble, yeah. I'm trouble in my time. Looking right, but you were wrong. You'd rather take me, but I knew all along. You can take me for a ride. I'm not a fool, I'm so you bet. Jumps and gold, where then I gonna help me? No, nothing right, but you were wrong. You'd rather check me, well I knew. Կարծիքներ, Անահից սկսենք Էմմից։ Նախ ասեմ, որ շատ լավ է, որ մնացել եք պրոյեկտում և շատ լավ է, որ այս պահից արդեն ունեք երկրպագուներ, հուսամ նրանք ձեզ SMS-ներ կուղարկեն, ոչ միայն պարելու հարցում կոգնեն ձեզ, մի քիչ ուշադրություն կդարձնեի։ Մի քիչ ուշադրություն կդարձնեի վոկալին, բայց մնացած ամեն ինչ շատ լավ էր։ Շնորհակալություն Հակիրճ Էմմի, Անդրե։ Անահիտը երբ հայտնվում է բեմում, անպայման միկրոֆոնի ստոյկան պետք է շպրտվի մի տեղ, կոշիկները մյուս կողմ, մազերը քանդվի մյուս, այսինքն ես արդեն սովոր եմ, որ բեմում սպասվում է աղետ, ավետ ջան, այսինքն ինչ-որ մի բան սպասվում է, ասել եմ տեսակովդ, կերպարովդ իսկապես շատ եմ հավանում, քո ազատությունը, այն ամեն ինչ, ինչ-որ դու ուզում ես, կարողանում ես, իսկ այն ինչ-որ պիտի ասեմ, արդեն չեմ ասում, ոտև Էմին ասել է։ Շնորհակալություն, ինչի վրա պետք է ուշադիր ավելի լինի, Գարիկ, Անահիտը։ Անահիտ ջան, քեզ էլ բարի գալուստ, ես կկրկնվեմ, բայց ինձ թվում է ճիշտ կասեմ էլի, որովհետև նույն բաները էլի նկատեցի, դու շատ ճիշտ ես մտնում կերպարի մեջ, ողջունելի է դա շատ, որովհետև ամեն երգում ոնց այն կերպարի մեջ, որ դու ես դուրս գալիս, ճիշտ համահունչ է այդ երգին, միշտ շատ ճիշտ ես կերպարի մեջ մտնում,
Աստա տեսնում եստեղ գորի արած բոլոր աշխատանքը սկսած պետք է ոտքերը բաց լինից, ինքը միշտ այդ իրաննա, ինքը պահում է, դա։ Մնացած ճիշտ հենց այս երկին համաուն շորերի տեսակը, շարժուձևը եւ ամեն ինչը կերպարային ճիշտ է։ Բայց ես սպասում եմ, օրինակ, Էմին մի քիչ շատ ավելի խորտերով կօգնի քեզ վոկալի մասով, մի քիչ հակիրճ ասեց Էմին, բայց ես էլ եմ կոմ, որ քանի որ քեզ մոտ լավ է ստացում կերպարայինը, մի քիչ ավելի կենտրոնացի վոկալայինի վրա։ Կերպարայինը արդեն ոնց որ դրանով աշկես ես ընկե։ Վոկալայինը քեզ հիմա հետ կքաշի, եթե դու շատ ուշադրություն չդարձնես օրը գիշեր չպարապես։ Այդքան։ Շնորհակալություն։ Բեմում ցիրուցան լինող մեր Անահիտի ղեկավարի խոսքը լսենք։ Նախ բացեմ մի հետաքրքիր գաղտնիք, ուրեմն Անահիտը շատ էր ուզում, որ պար ունենայինք բեմի վրա, հետո ես վերջի կամ նախավերջ արդեն չեմ հիշում, պահին ջղայնացա, ասի ոչ մի պար, ամենակարևորը լավ երգես, եւ փաստորեն պարը բեմա դրվեց, բայց մեզանից անկա, որտեւ Էմին երգի ընթացքում ասում է բեմա դրված էր։ Եթե բեմա դրված են, իրանք եկել են այդպես ճղճղված եւ այլ։ Անահիտ ջան, շատ ավել լավը ստացա, քան սպասում էի, ապրես, շնորհակալ եմ դրա համար, աշխատելու շատ տեղ ունենք, եւ ես ժյուրի մնացած անդամներին եւ իմ ընկերներին մի անգամ կգրավիրեմ մեր փորձերին Անահիտի հետ, դուք կտեսնեք, թե ինչ պայքար եմ ես տանում Անահիտի հետ, որ ինքը այսպեսի ազատ լինի, բայց իր մոտ պրոբլեմ կա, այն աբարանց անյութի, հիշում եք, որ ասում եմ երկու երնեք մի տեղ չի լինի։ Հիմա մենք պետք է փորձենք մնացած փուլերում, որ երկու երնեքներն է, 3, 4, 5 երնեքները տեղում լինեն, որովհետև եթե կերպարը շատ լավնա վոկալը վրա պետք է աշխատենք, համոզված եմ, որ եթե վոկալը հոյակապ լիներ, կերպարը փած կլներ, դրա համար երևի թե պետք է այդ ոսկի միջինը գտնենք, բայց այսօր դու ինձ շատ հաճելի զարմացրեցիր, ապրես։ Շնորհակալություն, Գոր։ Խոսեցին ժյուրի անդամներն, այնուամենայնիվ դու էլ պետք է, կամ եթե ուզում ես, ցանկանում ես, կամենում ես, մի բան ասես։ Գոհես ելույթից։ Շատ անսպասելի էր, չէի սպասում, որ սենց լավ արձականքներ կստանամ։ Համենայն դեպս շատ-շատ էի ուզում, որ իմ ղեկավարի ուզածով լիներ, ու շատ-շատ էի ուզում, որ իրոք ազատ լինեի, ինձ թվում է մի քիչ ստացվեց։ Շնորհակալություն։ Ուշադրություն անյութն է, որից պատրաստված է մեր հիշողությունը, ուշադիր եղեք ու հիշեք։ Մեր Անահիտի հերթական համարն է 02, քվեարկեք նրա օգտին և գորի այս մասնակիցը հաջորդիվ կլինի մեր գալա համերգներին։ Անահիտ, 02։